Էդուարդ Շարմազանովը ստապության կոչ է անում։ Ժողովուրդ ջան, վրեքներ հետ խաբար, կա որ 41 կիլոմետր, 42 կիլոմետր Հայաստանի սուվերեն տարածքում, տարածքի ստերված է, զիջած է։ Այն ինչի մատեղի է ունենում քաղաքական գործչի ձևակերպմամբ հայրենիքը հանձնելու երկրորդ փուլն է։ Ընդ որում, եթե մինչև վերջերս դրա մեղավորները նախկին իշխանություններն էին, նկատում է Շարմազանովը, հիմա նոր մեղավորներ են գտնվել և դրանք գերեվարված զինծառայողներն են։ Կապիտուլյանտը հայտարարեց, որ պետական սահման չպաշտպանելը կամ չկրակելը դա դավաճանություն է։ Բանախոսը թարմացնում է ժողովրդի հիշողությունը։ Մի քանի շաբաթ առաջ Փաշինյանը ինքը հայտարարեց, թե նահանջի հրամանն ինքն է տվել, թե մոտ 1 տարի առաջ բանավոր պայմանավորվածությամբ Սյունիքում տարածքներ է տվել, որ պատերազմ չլինի, կամ ուղիղ հայտարարեց, Հոսև լճի 30%-ի համար չենք կռվելու։ Փաստորեն, երեկ Նիկոլ Փաշինյան անուն ազգանունով անձը, իսկ իրականում կապիտուլյացիայի սիմվոլը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում դավաճանության ինքնախոստովանական ցուցմունք է տվել։ Բոլոր երեք բանախոսները տարակուսած են խորհրդարանական հայտարարությունների ժամին Փաշինյանի թիմակիցների սինքրոն հակառուսական վրա երթերից։ Եթե դու ինչ-որ երկրին պատասխան չես կարողանում տալ, դու ինչ ես այդ երկրին անպատվում, վիրավորում, հակա այդ երկրի բաներ անում, գործողություններ անում, նպատակդ ո՞րն է։ Որ մի հատ թաթալոշ տա, հետո կանգնես ասես, տեսեք, ինքը մեր ընկերը չի, ինքը մեր թշնամին է։ Տարածաշրջանում երկու գլխավոր խաղացող կա, ասում է Տիգրան Քոչարյանը, Ռուսաստան և Թուրքիա։ Եթե մենք հրաժարվում ենք Ռուսաստանից կամ ՀԱՊԿ-ից, Հայաստան ենք հրավիրում ՆԱՏՕ-ին ու նրա մեզ ամենամոտ անդամ Թուրքիային, պաշտպանելու մեզ ադրբեջանական ագրեսիայից։ Իսկ չի մտածում նրա մասին, որ Արցախի անվտանգությունը հիմա Ռուսաստանն է պահում։ Չի մտածում նրա մասին, որ հայ-թուրքական սահմանը Ռուսաստանն է պահում։ Ինչ են Ռուսաստանին կատաղած, նպատակով Ռուսաստանը ստեղից դուրս գա, հա, կամ մի 5000 քուրդ մտնի Հայաստանի տարածք, հետևից թուրքական զորքերը մտնեն, հակատերորիստական ապերացիա սկսեն անել, հա, կամ Պարսկաստանը իրա չափով մտնի, Վրաստանը ուզենա մտնի, այս երկիրը դառնա Սիրիա, ուզածը դա։ Կրկին տարակուսել է Արմեն Գրիգորյանի ՀԱՊԿ դիմելու մասին հայտարարությունը, նախ դրա բանավոր ձևը և հետո գործող ընթացակարգի արհամարում անտեսումը, դա աղք գործառույթը չէ, դա պետք է անի գործադիրը կամ ազգային ժողովը, մի խոսքով հաստատ ոչ աղք Արմեն Գրիգորյանը։ Շատ երկրներում այդպես եղել, հետո այդ մարդիկ, ովքեր երկիրը բերել են գործանման եզվին, հենց իրենց հակառուսականության, միակ փախել են ուրիշ տեղ, Եվրոպաներում նորմալ ապրում են, իսկ ժողովրդը այնտեղ Մոլդովայի օրինակով, հա, որ մոլդովացների 30%-ը երկրում չի։ Նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը համոզված է, ժողովրդին մոլորեցնում են, ասում է սուտ է, որ ասում են օրինակ այլ ընտրանքային ճանապարհ, որ պիտի փոխարինի Գորիս Կապանին, դա մոլորություն է, իսկ Գորիս Կապան Կապան ճակատային ճանապարհը Հայաստանի տարածքում է եղել։ Տրանսպորտի ինստիտուտում գույություն են այդ ճանապարհը կառուցելու, կառուցվել է Քոչեյան և Կարեն Թեմիրճյանի օրոք հողահատկացումները։ Այդ հողահատկացումները արված են հայկական ԽՍՀՄ նախարարների խորհրդի կողմից, որին համաձայնությունը տվել Ադրբեջան ԽՍՀՄ նախարարների խորհրդը, համաձայնությունը տվել ոչ թե նրա համար, որ դա Ադրբեջանի հող է, այլ նրա համար, որ ճանապարհից ձախ սկսվում է Ադրբեջանը։ Եվ պետք է համաձայնություն տար։ Այս մարդը ստորագրել է փաստաթուղթ, որ ճանապարհից ձախնել է Ադրբեջան, աչնել է Ադրբեջան, ամենուրեք Ադրբեջան է։ Իրողությունն այն է, որ մենք չունենք հիմա Իրանի հետ բեռնափոխադրում, որն անհնար է Գորիս Հալիձոր Տաթև Աղվանի Կապան շրջանցիկ ճանապարհով։ Ինքնին հասկանալի է, թե ինչ է դա նշանակում փաստացի պատերազմի մեջ գտնվող երկրի համար։ Այսինքն մենք 4 հարևան ունենք, 2-ը փակել, հիմա Իրանն էլ է փակել։ Ձերքի տակ եղած թղթի վրա նախկին վարչապետը քարտեզ է գծում, ցույց տալիս իրավիճակը, մասնավորապես Կապանը փաստացի պատանդ է։ Փորձեք Իրանից մի հատ հրանոք տեղափոխել, դուք կտեսնեք ինչ կկատարվի։ Փաշինյանը ստորագրում է ու տալիս է, ասում է, որ էլի է ստորագրելու, Բագրատյանը քննադատության սլակն ուղղում է նաև դեպի Արմեն Սարգսյանը, հենց նա է ըստ սահմանադրության երկրի տարածքային ամբողջականության երաշխավորը։ Մինչդեռ նախագահը զբաղված է Քիմ Քարդաշյանի հետ հեռախոսազրույցով Սինգապուրայիցով։ Էսի ֆրֆրում է, էսի օրինակ պիտի վերկաներ, ասես պրոտոկոլը ես չեմ ճանաչում, չեղել եմ այդարում, չեղարկում եմ։ Արա թոքան տպեն մեզ ադրբեջանցիք, ինչից եք վախում, չեն կարական։ Նրանք գիտեն, որ մեր բանակը, մեր տղաները առյուծիպես կռվում են։ Հրանտ Բագրատյանը նաև մյուս բանախոսները վստահ են, ընդվզումը սարերի հետևում չէ։ Խաչանուշ Գրիգորյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։